Տեսնով ուղիղ եթեր մեզ տան և միակողման ինվորմացիա չլինի, ինքը մերժեց ասես չի լինելու տենց բան, ասի լավ, դե դուք ձեր գործով, մենք մեր գործով։ Եվ որ լրագրողներին դրանից հետո պատասխանում էի լրագրողների, ուզում էի պատասխանել լրագրողների հարցերին, եկան բռնի ուժով, տեղափոխեցին ոստիկանության մեքենա։ Այդ ժամանակ գլուխս դուրս հանեցի և լրագրողներից մի քանիսի միջոցով կոչ արեցի, որ փողոց դուրս գան քաղաքացիները, ու առաջի հարվածը այս հատվածից առաջի քթով խառես ուռածա ամբողջ, ատեղ եմ կերել, առանց որևիցե բանի, Կարմիր Բերետավորին, աշկերից սկայծ աթրել այդ պահին, հայոյել եմ ես այդ ոստիկանին, ու չեմ փոշմանել դրա համար, ու որից հետո դուրը փակեցին և երեքիս, որոնք հիմա կգան տղաները, ստեղ կգան, ճանապարհին են, Անդրանիկը Ասլանյան և Արտուրը Սարգսյան, և երեքիս սկսեցին հարվածները։ Սա աննախադեպ էր, սենց այս գազանությունը չի եղել երբեք, և դուք կարող եք տեսնել, որ ամբողջությամբ այս ուրաս տեղերը ձեռնաշխտաների արդյունքներ, որ ամենացածր օղակով ոսկորները ճզմելով հագցրել էին ու անմարդկային ձևով ծեծում էին բոլորիս։ Մոտավորապես մի 15 անգամ երևի գլխիս եմ հարված ստացել բռունցքով, որի արդյունքում բժիշկները ուղի ցնցում ախտորոշեցին մեքենայի մեջ։ Ամբողջ մեր բոլորիս ինչքան որ կարացել են, խփել են ու շատ գազանավարի, խոշտանգում էր դա, քրեական օրենսգիրքը շատ հստակ հոդված ունի դրա վերաբերյալ, դա խոշտանգում էր, և երբ որ հասանք տեղ, իմ ոտքերից քաշտալով, իմ արդեն ոստիկաններից մի քանիսը չէին թողում, որ երկուսը չէին թողում, որ ինձ խփեին, մյուս Կարմիր Բերետավորը ինձ խփեր, բայց վերջում քաշտալով ինձ հանեցին դուրս, այդ պահին հանեցին, քցեցին դուրս և կրունկով խփեցին գլխիս ուղարկյուղը։ Ուտեղ հա հայոյում էին, ամբողջ ընթացքում հայոյել են, սեռական բնույթի հայոյանքները, ու մի ֆրազա, մի նախադասություն, որ ասել են գրեթե բոլոր բերման ենթարկվածներին, այսուհետ չի լինելու են, ինչ-որ եղել է նախին, այսինքն ուզում են ասեն, որ այսուհետ մենք դադարեցնելու ենք Վովա Գասպարյանի թատերական արվեստը ու մենք անցնելու ենք բռնի ուժի։ Այդ պահին բերեցին, ասում եմ, կողքից տղաները մոտեցան, որ ուշագնաց եմ և օգնության կարիք կա, իրանք ասում են, որ ոչ մի բանը չի լինի, ասում են, որ ես ձև եմ թափում, բայց երբ որ ստուգեցին, տեսան, որ արյան սրտիս աշխատանքը շատ արագ է, ճնշումս ահագին փոխվել է, արյան ճնշումս, բերեցին դեղ լսեցին վերանց, իմ ձերքերը կապած աղել ու այդ ընթացքում էլ են ինձ խփել, բերեցին ջուր լսեցին վրաս ու ծաղրում էին, որ վախից է ես, սրանք վախից են ես օրը ընգեր բան, դա արդեն ներքին զորքերի սպորտային դալիճում, այո, զորամասի սպորտային դալիճում, և երբ որ ես պահանջում էի շտաբոգնություն, նրանք ասում էին, որ մենք բժիշկ ունենք, դու դրա կարիքը չունես, ես ասում էի, որ չեմ վստահում ձեր բժիշկին, ով որ ինձ խափում էր, ասում էր, կարող է քո սրտ խառնոցը ուղղակի եղել է սխալ սնունդ օգտագործելիս, ասում եմ, եթե դրանից է, թո բժիշկը գա ու ինձ ախտորոշի, ասի ինչն է խնդիրը։ Երբ որ բժիշկը եկավ և առաջարկեց ինձ հիվանդանոց տեղափոխվել, ավելի լավ է ես զգում այդ պահին, Արտուրը մոտենում եմ, ավելի լավ է ես զգում այդ պահին, ասեցի չէ, կմնամ տղաների հետ, չէի ուզում տղաներին մենակ թողեի, բայց եկավ մի ոստիկան քաղաքացիական հագուստով, ասեց չէ, դրա կարիքը չկա, բժիշկ, դրա կարիքը չկա, չէ, բժիշկը ասեց, ես կարծում եմ կա, ու իրան դիտավորել, ասեցի ես պետք է գնամ հիվանդանոց ստուգվեմ, ու տարան բժիշկին, շտաբունքցյան բժիշկին տարան, առանձնացրին մի 15 րոպե, չեմ անում ինչ էին խոսում, իրավունք չունեին, շտաբունքցյան բժիշկին ինձ պետք է օգնություն ցուցաբերեր ու տեղափոխեր, ոչ միայն ինձ, նաև Անդրանիկին, բայց իրենք անում են ինչ որ անում էին։ Արտուրն է, ով իր մարմնով փակում էր ինձ, որ ես վատացել էի, իր մարմնով փակում էր ու հարվածների մեծ մասը ինքն է ստացել։ Իրենք այդ ով որ առանձնակի դաժանություն էր ցուցաբերում, ասում է, դեմքով արդեն գիտեմ, նկարներով արդեն ճանաչել եմ ովը, արդեն ու մասին է խոսքը, ու հետևյալ հայտարարություն արեց, որ իջացրեք, թո բոլորիդ բացինգեքը լպստի, դες բան տեղի չի ունեցե, բայց այդ հայտարարությունը արվելա, և մի բան, որը որ դրա մասին չէի ուզենա խոսել, բայց արդեն ընկերս ասելա, իմ այդ ձեռնաշխտայված վիճակում ուղղակի
թքելա վրաս։ Ու այսպես չենք թողելու։ Այս Վովայի փուչիկը, Վովայի փչած փուչիկը մենք տրակացնելու ենք, որ իբր ոստիկանները դրանք ուրիշ կարգի դերասաններ են, չէ, մենք պետք է ասենք, որ նրանք ուղղակի գազաններ են, այդ կոնկրետ կարմիր բերետավորների մասին է խոսում, բայց նաև հրեշտակներից մեկը Ներսես անունը եկավ, իբր ստուգեց ու ուժեղ խփեց, տղաներն են դա տեսել, ես այդ ի վիճակի չէի այդ ամենի չզգալու, խփեց ուսիս ու մեկը մի պահ որ զգացի, ասեց, վայ, ես ուզում եմ արձակեմ, բայց ոնց որ ես իրեն չքանդվողն, այսինքն ձեր են առնում, ծաղրում էին ու իրանց ասելով այսուհետ այլ ա լինելու։ Ես պահին ես կարամ ցուստամ ուղակի, բայց գլխիս վրա ուռած է, դեմքիս տենում եք, այս մասերը վեր քաղաքի, այդ քաշեցին, որ գցեցին գետին, գլխով ասֆալտին եմ խփել։ Գիտեք, այս ծեծը կանցնի, այս վիճակները կանցնի, կարևորը կոտրված չկա, բայց այս աննախադեպ իրավիճակ է, որ խոսում այն մասին, որ ավելի պայթունավտանգ է լինելու, ու խնդրեմ հատկապես հերոստատեսության ներկայացուցիչներին, միակողմանի ինֆորմացիան բոլորին չեմ ասում, բայց չեմ էլ հետևել ամբողջությամբ, բայց միակողմանի ինֆորմացիան բերելու է ավելի լուրջ պայթունավտանգ իրավիճակի։ Խնդրում եմ քաղաքացիներին տեղեկացրեք այն, ինչ որ իրականում տեղի է ունենում։ Օրինակ ես հերոստատեսությամբ չտեսա այն, ինչ որ այս սկզբի մասը տեղի ունեցավ իմ հետ։ Միգուցե ես սխալվում եմ, կարող եք ուղղել, բայց էականը դա չի։ Խնդրում եմ ինֆորմացիան իրականում բացեք բոլորի համար, թող հանրությունը տենա, թե ինչա տեղի ունենում։ Ես արվածը, որ իր գլխով էր պահում, իմ գլուխը իր գլխով էր պահում։ Ձեռնաշխտաններից մինչև հիմա ուռածն ու հետքերը մնացել է։ Ինադու էր ամեն չարում, ձեռնաշխտաները պատահական շոտով երկրորդ օրն է, որ առևանգում են, առաջորդն էլ են առևանգել, առևանգում ոչ թե բերման ենթարկել, ու ես կասեմ իրանք ինադու են անում, որ ցավ զգաս, անտաների ցավ է, դեմքս է, որ խփում էին, փորձում էին ամեն կերպ նվաստացնեին, հիմնական հարվածները դե Դավիթն ու Անդրանիկը ստացան, հետո իջացնելուց հետո նրանց ծեծը շարունակվեց, ցավ էին չի, որ ծեծում էին, նորմալ է, թող ծեծեն, ոստիկան են, ուղղակի փորձեր նվաստացնել, բարոյապես, իրանց կողմից, կարմիր բերետների կողմից ես ուրիշ բան չեմ էլ ակնկալում, որովհետև իրանք, ինչ ասեմ, ոստիկանության ամոթանքն են, ես հայտարարում եմ, որովհետև կա ոստիկան, կա ոստիկան, իրենք ոստիկանության ամոթանքն են, ու ամեն կերպ փորձեր արվում կոտրեն, բայց չի կոտրվելու ժողովուրդը, մենք չենք կոտրվելու։ Ուզում են վախացնեին կներես Արտուր ջան։ Միջևերջ գնալու ենք։ Ուզում են վախացնելով, ուզում են ձեզ վախացնելով, ծեծելով մեզ հետ պահեն, բայց ուղղակի անմեղ սունակության դրսևորում է։ Այսօր ի վիճակի չէի, ես սրտառնոց եմ ունեցել, ի վիճակի չէի, բայց վաղ անպայման, ոնց որ ուժերս հավաքել եմ ու այսօր այստեղ կանգնած եմ, բայց վաղ անպայման գնալու ենք, որ ուղեկից ստանանք դատաբժշկական։ Ոչ, չեն ներկայացրել։ Ինչու են ազատ արձակել հետո։ Ասեմ, ուրեմն մի մասին բաց, ես սուղակի չէի կարողանում գրեի, ձեռքս թուլացած էր, չէի կարողանում գրեի բացատրություն, ասի, բայց ես բացատրության կարիք ունեմ, գրեցին, որ այս պահին գրեք, որ ի վիճակի չեմ, տենց գրեցի, ու այդ պահին եկան բոլորին դուրս հանեցին, ասացին, որ հրահանգ ունեմ, որ կիսատ մնաց, այդ արձանագրությունները կիսատ մնաց և հրահանգ ունեն, որպեսզի բոլորին դուրս անեն։ Ու մի բան էլ ավելացնեմ, որ խուզարկությունը, ըստ օրենքի, խուզարկությունը կարող են անել միայն ընտերակաների ներկայությամբ, ինձ խուզարկություն են արել, մեր հեռախոսները վերցրել են, ու դա չի արել քնիչը կամ հետաքնիչը, դա արել են իրանք, ուղղակիորեն ման են գալիս, ուզում էին ծամոնը, ուզում էին հասկանան այդ ծամոնը, թե դեղ է, մոտս կոկորտի դեղ կար, այդ էին ուզում, այդ պահին, եթե հարմարություն ունեմ, փորձագիտական բան կանեին, ինչ-որ բան էին ուզում սարքածնել, ինչ ստացվեցին։ Մի բան հասկանանք, ծեցից հետո ոնց հասկացա, ծեզ տեղափոխել են հիվանդանոց, այո, դրանից հետո այսինքն ազատ եք եղել նաև։ Շամը 4-ին հիվանդանոցից դուրս եմ եկել։ Իսկ մյուս ձեր ընկերներին եթե ոնց են ազատ բաց թողել, չկա ժամանակ։ Նույն պահին, բոլորիս նույն պահին դուրս են թողել, այսինքն ինձ զգեցին այնքան… Իրականում 3 ժամը չի անց, է, 3 ժամը չի անց, է, իրանք արագ, բայց ինձ ուղղակի իրանք ինձ ու Անդրանիկին պարտավոր էին անմիջապես տեղափոխեին, բայց քանի որ ոստիկաններն էին որոշում, ու իմ համար էդ էլ էր աննախադեպ, որ ոստիկանը բժիշկին ասի, թե բժիշկի ինչ պետք է անի, տարբեր անգամներ եղել է, բժիշկը ասել է, որ դուք չեք կարող ցույց տալ, թե մենք ինչ ենք անելու, իսկ իրանք մունաթ էին գալիս բժիշկների վրա ու խելոք հացած, այդ բժիշկը չգիտեր ինչ անել։
Այդ բժիշկը դու որ ընդեղ չէր, մի բան նույնիսկ ասեց, եթե շատ խոսեմ, ինձ է կավապային։ Ես պայն չեմ կարող, բայց բժիշկները արձանագրել են սալջարդեր, արձանագրել են այտուսվածներ, քիթս հիմա չեմ կարող ամշել շնչեմ, որտեղ ներսից ուրած է, գլխիս վրա բավականին ուրած տեղեր կա, վերքեր կա, այսքան, իսկ Անդրանիկի նկարը դուք տեսել եք, որ մեջքը ամբողջությամբ ծեծված էր, այսքանը։